We're in Yerevan. Մենք Երևանում ենք, Հայաստանի մայրաքաղաքում։ Բրիտանական The Telegraph-ի լրագրող Ռոլանդ Օլիֆանտը Հայաստան է ժամանել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հարցազրույցի համար։ Հայաստանը վերջին պատերազմներից հետո Արևան Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ չափազանց զգայուն բանակցությունների փուլում է, նաև մի քանի աշխարհակաղաքական ճակատների վրա։ The Telegraph-ի արտասահմանյան ավագ թղթակցի բոլոր հրապարակումները հակամարտությունների եւ աշխարհակաղաքական լարվածության մեջ գտնվող գոտիներից է կամ այդ գոտիների մասին՝ Իսրայել, Լիբանան, Գազա, Ուկրաինա, Ռուսաստան, Հայաստան։ The Telegraph-ում Հայաստանի վարչապետի հետ հարցազրույցը նրա վերջին, բայց ոչ միակ անդրադարձն է Հայաստանին, իսկ Հայաստանի վարչապետի հետ հարցազրույցից առաջ Երևանի կենտրոնից լրագրողը The Telegraph-ի լսարանին պատմում է, ինչու է այս հարցազրույցի համար հասել Հայաստան։ Նիկոլ Փաշինյանը ստիպված է կառավարել անհավանական դիլեմաներ։ Հայաստանի անվտանգության հիմնական երաշխավորը նախկինում եղել է Ռուսաստանը, բայց դա չաշխատեց վերջին պատերազմների ժամանակ, եւ հիմա Հայաստանը նայում է դեպի արևմուտք։ Դա լուրջ խնդիր է առաջացնում, քանի որ արևմուտքն ու Ռուսաստանը փաստացի սառը պատերազմի մեջ են։ Մյուս հարևանն Իրանն է, բավական կարևոր գործընկեր, սակայն Իրանը նույնպես արճակատման մեջ է Իսրայելի եւ արևմուտքի հետ, այն սպառնում է միջամտել մերձավոր արևելքի պատերազմին։ Հայաստանի նման երկրները պետք է իրենց ուղին գտնեն մի աշխարհում, ուր վերա դառնում է մեծ դերությունների քաղաքականությունը։ Պարոն Փաշինյանն իրոք որ շատ դժվար խաղակարտեր ունի, ես նրանից կհետաքրքրվեմ, ինչպես է նա կարողանում հաղթահարել այս բոլոր դժվարությունները։ Այս սուր հարցերը տալու պատճառը ձեր աշխարհագրությունն է։ Ես սիրում եմ սուր հարցերը։ Սուր հարցեր նուրբ սահմանագծերի մասին, Ռուսաստանից մինչև արևմուտք Հայաստանի դիրքավորում, Ալիևի ագրեսիվ հրետորաբանությունից մինչև Հայաստանի տարածք հնարավորներ խուժում։ Վախունեք, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև կարող է սկսվել երրորդ պատերազմը։ Գիտեք, վախը ճիշտ բառ չի օգտագործելու համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական զարգացող պետություն է, եւ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես արդեն ասացի, իրականացնում է լայնածավալ բարեփոխումներ իր երկրի դիմակայունությունը եւ միջայլոց մեզ վերջին տարիներին կարծում եմ միջազգային հանրությունը տեսավ եւ մեր հանրությունն էլ տեսավ, որ մեր երկրի դիմակայունությունը էականորեն բարձրացել է եւ մենք շարունակում ենք բարեփոխումների ճանապարհը Հայաստանի դիմակայունությունը մեծացնելու եւ բարձրացնելու վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է տարածաշրջանային ապակայունացմանը եւ դրան ուղղված քայլերին, իհարկե ցանկացած բանական մարդու մոտ դա առաջացնում է մտավախություններ։ Դիվանագիտական հարաբերություններ չունեցող, բայց համատեղ ստորագրված փաստաթղթեր կան ապագայում պատերազմի լինել չլինելու մտավախությունների մասին լրագրողի ճշտող հարցերին, վարչապետը հենց այդ փաստաթղթերին է հղումանում։ Մենք Ադրբեջանի հետ ունենք փաստաթուղթ ստորագրած ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման վերաբերյալ, եւ եթե այս տրամաբանությամբ նայենք, եվ եթե Ադրբեջանը չի հարգում կամ չպետի հարգի իր իսկ կողմից ստորագրված փաստաթղթերը, ուրեմն Ադրբեջանը կարող է հարձակվել ցանկացած երկրի վրա, ինչու միայն Հայաստանի վրա։ Ասենք նայեք Ադրբեջանի շուրջը, եթե ինքը իր միջազգայինորեն ստանձնած պարտավորությունները չի հարգում, ուրեմն նայեք շուրջը կարող է ցանկացած իր հարևան ցանկացած երկրի վրա հարցակվել։ Հարցից հարց ծնվող զրույցի կեսին վարչապետին Օլիֆանտը տալիս է իր բնորոշմամբ անկյունաքարային հարցը։ Ասենք ստացակ այդ միջազգային երաշխիքները, բայց դուք հավատո՞ւմ եք նախագալիևին, որ վերջինս կպայի այդ պայմանավորվածությունները։ Սա է հիմնական հարցը։ Գիտեք, ես հավատում եմ Աստծուն, եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր իրեն հարգող պետություն պետք է հետևի իր ստանձնած պարտավորություններին։ 43 րոպե տևած հարցազրույցից հետո վարչապետի հենց այս պատասխանն է իր լսարանի համար առանձնացնում լրագրողը՝ պատմում տպավորությունների մասին։ Բավական հետաքրքիր էր։ Կարծում եմ, որ բավարար մարտական էի կոշտ հարցեր տալու իմաստով, փորձում էի նրան հունից հանել, ինչի համար վատ եմ զգում, բայց բավականին հետաքրքիր էր։ Որևէ մեկին չի ցանկանա լրագրողը մի քանի անգամ իր խոսքում հենց այս նախադասությունն է շեշտում՝ Հայաստանի ներկա մարտահրավերները կառավարողի մասին խոսելիս։
Նա պետական գործիչ է, որն առնչվում է այնպիսի խնդիրների հետ, որոնք որևէ մեկին չի ցանկանա։ Նա հայտնվել է Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Մի կողմից Ադրբեջանն է, որը բավական ագրեսիվ է։ Ադրբեջանի իրական մտադրությունները լարվածություն են առաջացնում Հայաստանում։ Մյուս կողմից Թուրքիան է։ Փաշինյանը գործ ունի Ուկրաինական պատերազմի եւ Ռուսաստան Արևմուտք բևեռացման հետևանքների հետ։ Հայաստանը սահման ունի Իրանի հետ եւ բախվում է մերձավոր արևելյան տարածաշրջանային կոնֆիգուրացիայի խնդրին։ Ինձ թվում է, որ նա անում է առավելագույն այդ փոթորիկներով լի տարածաշրջանում հնարավորինս դիվանագիտորեն նավարկելու համար։ Որքան էլ փորձում էին նրան դրդել, նա տեղի չտվեց եւ չասաց որևէ բան, որը կոտարեր այդ դերակատարներին։ Միջազգային քրեական դատարանին Հայաստանի միանալուց մինչեւ հապկանդ համակցություն Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները հարցազրույցի առանցքում էին դետալային ու բազմակողմ հարցերից հետո լրագրողն ամփոփում է։ His message to Moscow is look, we're not. Նրա ուղերձը Մոսկվային շատ հստակ է. Մենք ձեր դեմ չենք, բայց պետք է խոսենք նաև Արևմուտքի հետ, պետք է խոսենք նաև Իրանի հետ, մյուսների հետ։ Կարող եք տեսնել, թե ինչպես են նա փորձում հաղթահարել այս ուշագրավ մարտահրավերները, որոնք անկեղծ ասած որևէ մեկին չի ցանկանա, այնպես որ հետաքրքիր քննարկում էր։ Which frankly I wouldn't wish on anyone. It's an interesting discussion. Փետրվարի 11-ին հրապարակված հարցազրույցում վարչապետ Փաշինյանը, խոսելով այս բոլոր մարտահրավերներից, որոնց բախվում է Հայաստանը, հայտարարել է. «Կանի ամեն ինչ, որ մեր տարածաշրջանում խաղաղություն հաստատվի»։ Իննամ Գրչյան, Լուրեր։